ავსტრები ვარ საკრებულოს ხდომებს, თუმცა მეტნაკლებად ვიცი როგორი ფორმატით მიმდინარეობს იქ ყველაფერი. Անձամբ չემներ գացել նիստի, սակայն քիչ թե շատ տեղեկացված եմ ինչպես են ընթանում ամեն ինչ։ Եվ այն էլ գիտեմ, որ նրանք շատ բաներ են ծրագրում ապագայում պետության եւ կոնկրետ քաղաքի տարածաշրջանի համար։ Սակրեբուլոս նիստերին չեն գնում, բայց շատ լավ կլիներ այսպես տանջվելու փոխարեն մայթերից ձյունը հերացնեին, որ կարողանային նորմալ քայլել։ Ձեդղիմիլի դայեղոլեբիաց դա կիդեվի չայեցմինդաց։ Խալակի սակրեբուլոս ֆոմեպս, արա, մե արտ սակրեբուլոս։ Ոչ, ես ոչ խորհրդի անդամ եմ, ոչ էլ մասնակցում եմ երևի ժամանակի պակասության պատճառով։ Այս մասին չեմ մտածել գնալ թե չգնալ, բայց երևում է, որ քաղաքի համար պլանավորում են նորանոր բարեփոխումներ։ Արա, მე ვერ ვესწრები, თუმცა ვიცი ոչ, ես չեմ գնում, չնայած տեղեկություն ունեմ եւ գիտեմ, որ բաց ժողով է։ Շատ գործեր ունեմ, շատ զբաղված կինեմ եւ տանը եւ դրսում։ Քալբատոնի վար օջախից და օջախს կարետած։ Արույց მე ახალად ოპერაცია გავიკეთე, სახში ვიყავი და Հիմա եմ վիրահատվել եւ չեմ գնացել, ոչինչ չեմ լսել։ Դա մեր որոշելու հարցը չէ, նրանք որոշում են, նրանք էլ իրագործում։ Թիթոն ծყვიտავენ კიდეს და თիթոնაც აკეთებენ კიდეს։ Դրո არამაქვს, მე დღეს Ժամանակ չունեմ, չեմ գնում։ Այսօր եմ եկել, շատ քիչ տեղեկություն ունենք այդ մասին։